Հարգելի հայրենակիցներ, ապրիլյան պատերազմը պաշտպանության ոլորտում մի շարք խնդիրների ցույց դրեց, որոնք կարիք ունեն նախ և առաջ մասնագիտական խորը ուսումնասիրության, թելադրված օր առաջ դրանք շփկելու ու վերացնելու հրամայականով։ Ինձ մտահոգողը պատերազմական գործողությունների արձանագրած բացերի ու թերությունների հրապարակային քննարկումն է։ Եթերով առարկայական ու մանրամասն բարձրաձայնվում է բանակի սպառազինության կարիքները, թիկունքային ծառայությունների մատուցման քանակն ու որակը, մարտական հերթապահության կրման բաց թողումները, առաջնագծի համալրման անհրաժեշտությունը, պաշտպանական տակտիկայի նախընտրելի ձևերը և այլն։ Ինչով ակամա վտանգվում է առաջնագծում կանգնած զինվորն ու սպան։ Երևույթ է հատկապես հարիր չէ զինված ուժերում բարձրագույն պաշտոններ զբաղեցրած, բանակի շինարարության գործում ներդրում ունեցած անհատների համար։ Կոչ եմ անում, խնդրում եմ, դադարեցնենք բանակի թերությունների ու բաց թողումների հրապարակային բարձրաձայնումը։ Իշխանությունն իրենց հերթին պարտավոր են ոլորտում փորձառություն ու գիտելիքներ ունեցող մեր համակարգացիների առաջարկություններն ու դիտարկումները քննարկելու ձևաչափ գտնել։ Բացարձակապես անհանդուրժելի մի երևույթի մասին ևս, հետ ապրիլյան օրերին սահմանային զորամասեր դիրքեր այցելելը կարևոր էր զինվորին ու բանակին ոգևորելու, նրան համախմբված ժողովրդի աջակցությունը փոխանցելու համար։ Բայց երբ համացանցով դիտում ես, թե ինչպես են սահմանային զորամաս այցելած պաստենյային, արվեստի գործչին, մեծահարուստին կամ պատգամավորին, դիմավորում, հարապարակում կանգնած զինվորական ստորաբաժանումները, զայրույթը թաքցնել հնարավոր չէ։ Զինվորական որ կանոնագրքով կամ պաշտպանության նախարարի որ հրամանով է նախատեսված զինվորական պատվի ու ընդունելության արժանացնել զինված ուժերի հետ կապ չունեցող որևէ մեկին։ Ո՞վ է իրավունք տվել վիրավորել մեր զինվորականի պատիվն ու արժանապատվությունը։